Սիրելի հայրենակիցներ, մենք շարունակում ենք ձեզ հետ միասին շրջագայել Ջավախքի մեր բնակավայրերով, հայաբնակ գյուղերով և ծանոթանալ երկրամասի տարածքում գտնվող թե գյուղերին, թե պատմական հուշարձաններին։ Մենք նախորդիվ արդեն ծանոթացել ենք Ջավախքի հյուսիսային հատվածում գտնվող Մոլիթ, Տաբացխուր, Ալաթուման, Կաճո, մեծ և փոքր կաճոմները և վերջապես Ագանա գյուղերին, որ պատմական ակն գյուղն է։ Ներկա հաղորդումը նվիրելու ենք այս գյուղախմբից ավելի դեպի հարավ և հարավ արևելք գտնվող գյուղերին, այսինքն ձեզ ներկա հաղորդումով պիտի ներկայացնեմ մեծ և փոքր Սամսար գյուղերը, ինչպես նաև նրանցից քիչ արևմուտք գտնվող Էղթիլա գյուղը։ Ահա այս երեք գյուղերն էլ ներկա հաղորդման ընթացքում։ Եվ այսպես մեծ և փոքր Սամսար գյուղերը գտնվում են Համանուն լեռան, Սամսար լեռան, արևմտահայաց Փեշերին։ Բավական բարձրադիր գյուղեր են սրանք, համենայն դեպս մեծ Սամսար գյուղը օրինակ գտնվում է Ծովի մակերևույթից 1980-ից 2020 մետր բարձրության վրա։ Ախալքալաք շրջկենտրոնից եթե ուղիղ գծով չափենք, հեռավորությունը 17 կիլոմետր է։ 17 կիլոմետր դեպի հյուսիս արևելք է գտնվում մեծ Սամսար գյուղը Ախալքալաք քաղաքից։ Այս գյուղի ներկայիս բնակիչների նախնիները սերում են Կարնո նահանգից, բայց նրանք նախ հաստատվել են Թոք գյուղում, Թոքը ներկայիս Ասպինձայի շրջանի գյուղերից մեկն է, փոքր մի գյուղ է, փաստորեն սկզբում հաստատվել են Թոքում, բայց մի որոշ շրջան ապրելուց հետո 1848 թվականին Թոքից փոխադրվել են Մեծ Սամսարի ներկայիս տարածաշրջանը և փաստորեն սկիզբ են դրել ներկայիս գյուղին, որովհետև մինչ այդ գյուղը անբնակ էր։ Իհարկե այդ վայրում դեռ միջնադարից բնակություն է եղել և գյուղ է եղել, բայց ներկայիս բնակիչների հաստատվելու պահին անմարդաբնակ էր։ Եվ 1848 թվականից այս գյուղում հաստատվել են ներկայիս բնակիչների նախնիները և գյուղը կոչել Թոք Սամսար, զանազանելու համար Համանուն մյուս գյուղից, որտև մյուս գյուղի բնակիչներն էլ, այսինքն փոքր Սամսարի բնակիչներն էլ փոխադրվել էին Էղթիլա գյուղից և նա էլ կոչում էր Էղթիլա Սամսար։ Հիմա իհարկե ոչ թե Թոք Սամսար և Էղթիլա Սամսար անուններով են տարբերակվում, այլ պարզապես մեծ և փոքր Սամսար ձևով են իրարից տարբերվում։ Մեծ Սամսար գյուղում պատմական հուշարձաններից նախ պետք է երևի առաջինը խոսեմ եկեղեցու մասին։ Այս գյուղում Սուրբ Աստվածածին անվամբ օծված մի եկեղեցի կա, որը կառուցվել է հենց այն թվականին, ինչ որ Թոք Սամսարից հայերը փոխադրվել են, այսինքն 1848 թվականին է կառուցվել, սակայն 1899 թվականի ուժեղ երկրաշարժից, դեկտեմբեր 19-ի ուժեղ երկրաշարժից այս եկեղեցին վթարվել է և 1902 թվականին փաստորեն այդ իսկ պատճառով վերակառուցվել։ Իդեպ Մեծ Սամսարը Ջավախքի այն գյուղերից է, ուր որ Ալեքսանդր Մանթաշյանի նվիրատվությամբ երկրաշարժից տուժած բնակիչների համար բավական թվով տներ են կառուցվել։ Այդ տներից մի քանիսը, սրանք քարաշեն, փայտածածկ, բավական ընդարձակ շենքեր են, դրանցից մի քանիսը մինչև հիմա կանգուն են և մեզ են հասել։ Հայտնի են, որ այս շենքեր, օրինակ մոտ 10 շենք է կառուցվել Մեծ Սամսարում և հայտնի է, որ նրանցից յուրաքանչյուրը իր ժամանակին արժեցել է 600 ռուբլի, ուրեմն մեկ բնակելի տան ծախսը կազմել է 600 ռուբլի։ Իդեպ Մեծ Սամսար գյուղում երկրաշարժից զոհվածների հիշատակին մի համեստ հուշարձան կա, որի վրա արձանագրված է, որ հուշարձանը կանգնեցվել է ի հիշատակ Մեծ Սամսարցիներից 75 զոհվածների հիշատակին։ Տեղին է ասեմ, որ
նույն ժամանակի պարբերական մամուլը, որքան էլ տարօրինակ է, բավական տարբեր զոհերի հետ կապված տարբեր թվեր են հրապարակել, օրինակ Թիֆլիսում լույս տեսնող մշակթերթը միայն 46 զոհի մասին է խոսում, մինչդեռ գյուղում կանգնեցված հուշարձանը, հուշարձանի արձանագրությունը մեզ է փոխանցում 75 զոհվածի վերաբերյալ տվյալ, որը ես կարծում եմ ավելի վստահելի է, քան մամուլում հրապարակված նյութը, որտեղ իրենք գյուղացիները վստահ իրենց գյուղում կանգնեցված հուշարձանի վրա ավելի ստույգ զոհվածների թիվը կարձանագրեին, քան թե պարբերական մամուլում, չգիտես որ աղբյուրից օգտված լինելով, ուրեմն այդ տեղեկությունը, որ նշվել է իբր 46 զոհ։ Մեծ Սամսար գյուղում արդեն 1870-ական թվականներին բացվել է հայոց եկեղեցական ծխական դպրոց։ Դպրոց անշուշտ գյուղը մինչև հիմա էլ ունի, այս գյուղում գործում է հայկական դպրոցը, անխափան գործում է մինչև հիմա։ Մեծ Սամսար գյուղում մի շատ ուշագրավ և հետարքիր աղբյուր կա, ավելի ճիշտ աղբյուրի գուռ, որը ուղանկյուն միակտոր, անշուշտ միակտոր քարից է կերտված, իր առանձնահատկությունը և հետարքրական կողմը գուռի մի երեսին արկա պատկերախանդակներն են։ Այստեղ երկու կողմից հեծյալներ են պատկերված, իսկ կենտրոնում ջուր երկու դույլերը, ուրեմն կանթի վրա հարմարեցված կնոջ պատկերախանդակ է, ջրկիր կնոջ պատկերախանդակ է։ Համենայն դեպս բազմաթիվ նման գուռեր տեսել են տարբեր ուրիշ բնակավայրերում, բայց այսքան գեղեցիկ պատկերախանդակներով պիտի ասեմ, որ Մեծ Սամսարի այս աղբյուրի գուռը եզակի է։ Մեծ Սամսարի եկեղեցին նույնպես, ուրեմն, ինչպես ասացի, Սուրբ Աստվածածին եկեղեցին է, նույնպես նորոգության է ենթարկվել, իր վերջին նորոգություններից մեկը տեղի է ունեցել 2004 թվականին և դա իրականացվել է Սամվել Բարսեղյանի ջանքերով։ Այն քարաշեն կառույց է, փայտածածկով, ներսում սյուները փայտից են և 10-րդ դարին ընդհանուր առմամբ հատուկ իր ճարտարապետությամբ և առանձնահատկություններով։ Սակայն Մեծ Սամսարի ամենամեծ և նշանակալի հուշարձանը, սա ոչ թե գյուղամիջի հուշարձաններն են, որոնք արդեն ձեզ ներկայացրի, այլ գյուղից հյուսիս, ավելի ճիշտ մեծ և փոքր Սամսար գյուղերի միջանկյալ հատվածում, այս հատվածով ձգվող մի ձորակն է, այդ ձորակի, որ ձգվում է արևելքից դեպի արևմուտք հոսող վտակի հովտում, երկու ափերն էլ կարծես ժայռապարով են ուղեկցվում և երկու կողմերում էլ և հատկապես ժայռապարի հյուսային կողմում, հյուսային կողմի ժայռապարը ինքը նայում է դեպի հարավ և բնականաբար իր աշխարհական այդ դիրքը ավելի ջերմություն է վերցնում և ավելի բնակության համար և ամեն իմաստով ավելի նպատակահարմար է եղել և հենց այս պատճառով ավելի մեծ թվով վիմափոր այրեր, թե կացարաններ ուղակի բնակության համար նախատեսված և թե պաշտամունքային նշանակության շինություններ, նորից վիմափոր, ավելի մեծ թիվ են կազմում հենց այս հարավահայաց և կամ վտակի աչափնյա հատվածում, մեկը մյուսին հաջորդելով հասնում են մինչև, կարելի ասել, համարյա գրեթե 1 կիլոմետր երկարությամբ հատվածում, կարելի է այդ ուղությամբ ներքև իջնելիս անվերջ տեսնել տարբեր չափերի վիմափոր կացարաններ, այդ թվում մատուռներ, մի քանի մատուռներ և ամենատպավորիչը և նշանակալի կառույցը դա իր հորինվածքով եռանավ գմբեթավոր եկեղեցի է, ամբողջությամբ վիմափոր, բավական մեծ չափերի, իր 4 սյուները փաստորեն 1 ժայռի մեջ փորված, ոչ մի քարաշեն հատված չունի, ամենը վիմափոր, այս 4 սյուների կենտրոնը վերևում ավարտվում է բոլորաձև կեղծ գմբեթով և նույնիսկ
գմբեթատակ քարակուսուց անցումը գմբեթարդին, որ սորաբար իրականացված է լինում կամ առագաստների և կամ տրոմպների միջոցով, այս դեպքում իրականացված է տրոմպների միջոցով, այդ դրվագներն էլ ժայռի մեջ փաստորեն քանդակվել են, հակառակ որ վիմափոր կառույցի պարագային դրանց անհրաժեշտությունը չկա, որտև իրականում իրենց վրա իրենք ծածկ չեն կրում, բայց կարծես ինչպես Քարաշեն կառույցներում է արվել, նույնությամբ փոխադրել են նաև վիմափոր կառույցի պարագայում և այստեղ առկա են այդ տրոմպները, 4 տրոմպները գմբեթատակ քարակուսու մեջ։ Եկեղեցին արտաքուստ նկատելի չի կարելի ասել, ընդամենը ժայռի մեջ ինչ-որ խորոչներ են երևում, բայց ահա այդ խորոչներից ներս հսկայական փաստորեն մի տաճար է կարելի ասել։ Ձորակի այդ հատվածում, ինչպես և այս մեծ եկեղեցու արտաքուստ հարավային ճակատին, մի քանի տեղ, թվով այն ինչ որ ինձ հանդիպել է, 3 տեղում պահպանվել են վիմագրեր։ Վիմագրերը վրաց մեծ սոպատար լեզվով են փորագրված, հայերեն վիմագրեր ինձ չեն հանդիպել, և սա հուշում է, որ պաշտամունքային կառույցների գոնե հիմնական մասը ավանդվել են Քաղկեդոնա դավան բնակիչների կողմից։ Անշուշտ կարող է նրանցում լինեն հայերից զատ նաև վրացիներ, բայց ամենայն հավանականությամբ հենց հայերը մեծ դեր են կատարել։ Օրինակ վիմափոր եկեղեցիներից մեկը, որը բաղկացած է եկեղեցուց և գավթից, և տեղացիները կոչում են Խաչմաղարա, սա գտնվում է Ձորակի ձախ կողմում և կամ հյուսիս արևելահայաց ժայռի մեջ, ընդ որում շատ հետարքիր է, մի անցքից մուտք են գործում ժայռի մեջ, և ճանապարհը մեր գլխավերևում է հայտնվում, մոտարապես մի քանի մետր, կարծես քարե խողովակի միջով վեր բարձրանալով, որի վեր բարձրանալու համար հատուկ ոտքերի և ձեռքերի համար երկու կողմերում ուրեմն անցքեր են փորված, դրանց օգնությամբ փաստորեն վեր ենք բարձրանում, և մի անցքից հայտնվում ենք մի սրահի մեջ, որը իրականում եկեղեցու գավիթն է, և ահա այս մոտրապես քառակուսի հատակագից ունեցող գավթի մի ճակատից բացվում է լուսամուտ, և այդ լուսամուտից, երբ որ դուրս ենք նայում, այնպիսի տպավորություն է, կարծես պատշգամբից ենք նայում, որովհետև գավիթը գետնի մակարդակից արդեն մի 6-7 մետր ավելի բարձր է։ Այս գավթից դեպի արևմուտք բացվում է գիցը իրեն միանավ հորինվածքով մի վիմափոր եկեղեցի։ Սա կարելի ասել, որ վանք է, որտեղ փաստորեն եկեղեցի է իր գավթով։ Տեղացիները, ինչպես ասացի, կոչում են Խաչմաղարա։ Մաղարա թուրքերեն խոսք է, որ նշանակում է քարանձավ։ Խաչմաղարայում հետարքիր է ոչ թե ինքը միայն իր ճարտարապետությամբ, այլ նաև գավթից սկիզբ է առնում մի վիմափոր թունել, որը մի քանի մոտ 10 մետր գուցե ավել անցնելուց հետո նաև ճյուղավորվում է, և գոնե մեզ անհայտ ուղությամբ անվերջ շարունակվում է։ Մեր խմբի ճարտարապետը բավական կարողացավ խորանալ և ինչ-որ չափով այդ թունելը գծագրել և արձանագրել, բայց և պարզվեց, որ դեռ շատ ավելի շարունակվում է այդ թունելը, որը անշուշտ պետք եղած սարքավորումները ունենալով միայն կարելի է փորձել ավելի խորանալ և պարզել, թե մինչև ուր է հասնում։ Համենայն դեպս մեզ համար դա մնաց անհայտ։ Այս ձորակի մեջ ի թիվս ժայռափոր տարբեր շինությունների կա նաև մի ընդարձակ վիմափոր սրահ, որ տեղացիները կոչում են թագավորի թախտ, երևի նրա համար, որ համանման մյուս բոլոր վիմափոր այրերից իր չափերով ավելի մեծ է և ունի լուսամուտներ դեպի ուրեմն ձորի կողմը նայող, ահա այսպիսի մի բնակավայր է, գուցե նույնիսկ սա ժամանակին միջնադարում այս ձորակը եղել է
գյուղաքաղաք կամ նույնիսկ քաղաք դժվար է նշել, համենայն դեպս մինչև 5-6 պաշտամունքային կառույցներ կան փաստորեն եւ բազմաթիվ բնակելի նշանակության, բնակելի եւ տնտեսական նշանակության վիմափոր այրեր, որոնք հաջորդում են մեկը մյուսին ձորի երկու կողմերում գտնվող ժայռապարի մեջ։ Սա այն տպավորիչ հուշարձանն է, կարող եմ ասեմ, որ ոչ թե կարևոր է միայն մեծ Սամսար կամ փոքր Սամսար գյուղերի պարագային, այլ ընդհանրապես ջավախքի տարածքում կարելի ասել իր տեսակի մեջ մի եզակի հուշահամալիր է։ Տեղափոխվելով մեծ Սամսար գյուղից փոքր Սամսար, որ ընդամենը կարելի ասել կես կիլոմետր մոտարապես ավելի հյուսիս է գտնվում, այդ հիշատակածը ձորի հյուսային կամ աջ կողմում է ուրեմն գտնվում, ահա փոքր Սամսար գյուղը գտնվում է ծովի մակերևույթից 1990 մետրից մինչև իր որոշ թաղամասերը, մինչև 1230 մետր բարձրության վրա, եւ իր ներկայիս բնակիչների նախնիները Էխթիլա գյուղից են փոխադրվել։ Փոխադրվել են նորից 1860-ական թվականներին, ավելի ճիշտ 1850-ականներին, որտեղ արդեն 1860-ին հիմք դրեցին իրենց Սուրբ Հարություն անվամբ օծված եկեղեցու։ Ահա այս գյուղը փաստորեն նույնպես ունի իր ծխական եկեղեցին 1860-ից ի վեր, որը 1890-ին երկրաշարժից տուժած լինելու պատճառով հետագայում ուրեմն մասնակիորեն նորոգվել է, իր վերջին հիմնավոր նորոգումը տեղի է ունեցել 2006 թվականին Հուսիկ Աբգարյանի ջանքերով է այդ աշխատանքը իրականացվել, եւ դրա շնորհիվ ներկայումս եկեղեցին միանգամայն բարեշեն վիճակ ունի։ Եկեղեցու հարևանությամբ կանգնեցվել է նաեւ 1915 թվականի մեծ եղեռնի զոհերի հիշատակը հավերժացնող մի բավական գեղեցիկ տուֆակերտ խաչքար։ Ինչ վերաբերում է փոքր Սամսար գյուղի մերձակայքում պահպանված հուշարձաններին, ապա սրանցում հիշատակության արժանի է Կարանթա անվամբ մի գյուղատեղի, որի փլատակների մեջ կա նաև կիսավեր մի եկեղեցի։ Կարանթայի եկեղեցին նույնպես ամենայն հավանականությամբ 12-13-րդ դարերից է մեզ ավանդվել, այն նրանից միայն պատերի որոշ հատվածներ են, որ մինչև հիմա գոյատևում են, իր շուրջը ունի համաժամանակյա գերեզմանոց մի քանի սալատապաններով եւ նաեւ խոյաձև տապանաքարերով հանդերձ։ Այսքանով ամփոփում եմ նաեւ մեր հերթական հաղորդումը նվիրված ջավախքի մեծ եւ փոքր Սամսար գյուղերին։ Մեր հաջորդ հաղորդումները դեռևս կնվիրենք ջավախքին, որովհետև ջավախքը հարուստ է թե գյուղերով, եւ թե պատմական հուշարձաններով։ Շնորհակալություն, միշտ նոր հանդիպում։